Բարև ձեզ, ձեզ հետ գոռն եմ։ Այս վիդեոյում ես ձեզ ուզում եմ ծանոթացնել մի ծրագրի հետ, որի միջոցով վարորդները կարող են տեղեկանալ իրենց խախտումների մասին, մինչև նամակի իրենց հասնելը։ Ծրագիրը Android-ի համար է դեռ։ Բացում ենք Play Store-ը, այստեղ գրում ենք RP Violation ծրագրի անունը, ինստալացիա ենք անում, ծրագիրը կարող է աշխատել ինչպես հեռախոսների, պլանշետների, այնպես նաև Smart TV-ների և TV Box-երի վրա, այսինքն բոլոր այն էլեկտրոնային սարքերի վրա, որտեղ կա Android օպերացիոն համակարգ։ Բացենք ծրագիրը։ Ուրեմն առաջի տողում հաշվարման վկայագիր, սա մեր տեղ անձնագրի համարն է, մուտքագրում ենք տեղ անձնագրի համարը և մուտքագրում ենք երկրորդ տողում հաշվարման համարանիշը, այսինքն մեքենայի պետ համարանիշը, սխում ենք որոնել կոճակը, այստեղ հորդ եմ տալիս կարդալ այս հուշումները, սխմում ենք, հասկանում եմ և ընդունում, սխմում ենք շարունակել։ Տեսեք, մի անգամից ծրագիրը բերում է խախտումները, ուրեմ կանաչով նշված են այն խախտումները, որոնք արդեն մուծված են, կարմիրով նշված են խախտումը, որը մուծված չէ, այս խախտումը, սխմում ենք տեսնել, խնդրեմ, նույն նամակի պարունակությունը ուղակի ձեր հեռախոսի մեջ, ստեղ կարող ենք բեռնել տեսանյութը, նայել տեսանյութը, արդեն կարիք չկա համակարգչից մտնել փորիս.am սայթը և այնտեղ օգտագործելով PIN-ը նայել տեսանյութը։ Իհարկե, սա չի նշանակում, որ մենք տեղեկացանք խախտման մասին, որովհետև ծրագիրը չգիտի, թե դուք տեղեկացել եք կոնկրետ ձեր խախտման մասին, թե չէ։ Խախտումը ծրագրում ցույց տալուց հետո կարող եք դուք արդեն մուծել տվյալ PIN կոդով, բայց ամեն դեպքում ես ինքս խորհուրդ եմ տալիս սպասել, մինչև նամակը գա հասնի, քանի որ հնարավոր որ նամակը չգա և վիզուր տեղը դուք չմուծեք այդ խախտումը։ Ծրագիրը արձանագրում է ինչպես տեսախցիկների, արագաչափերի, այնպես նաև կարմիր գծերի խախտումները, խնդրեմ, մենյու բաժինում մենք ունենք նաև ընտրել այլ հաշվառու տարբերակը, կարող ենք ավելացնել ուրիշ մեքենա, մեկից ավելի, այսինքն մեքենաները կարող են լինել, աջ վերևի անկյունում սխվում ենք այս կոճակը, մուտքագրում ենք ձեղ անձնագիր, մուտքագրում ենք հաշվառման համարանիշ և արդեն այս պատուհանում հայտնվում է երկրորդ մեքենայի տվյալները, երրորդ, չորրորդ և ինչքան ուզում եք։ Կարգավորումներ բաժնում, այս երեք տողերն էլ ակտիվ են, ավտոմատ, ես ինքս խորհուրդ եմ տալիս միշտ անփոփոխ թողնել սրանք, որպեսզի միշտ համակարգում ձեր խախտումը հայտնվելուն պես դուք նույնպես տեղեկացված լինեք, համակարգը աշխատում է անմիջապես ոստիկանության սերվերների հետ և դրա շնորհիվ դուք տեղեկանում եք ձեր խախտման մասին նամակից, եթե չեմ սխալվում, մոտավորապես երկու շաբաթ առաջ, որը ինձ թվում է բավական ժամանակահատված է, որպեսզի արդեն ֆինանսապես պատրաստվել մուծելու տվյալ խախտումը։ Այսքանը ծրագրի մասին, եթե ունեք առաջարկներ, եթե ունեք կարծիքներ, գրեք կոմենտներում ձեր կարծիքները, եթե հավանեցիք վիդեոն, տարածեք վիդեոն, թող շատ մարդ իմանա ծրագրի մասին, այսքանը, մաղթում եմ ձեզ անխափան երթևեկություն, ուշադիր լինենք, չխախտենք երթևեկության կանոնները, ստեսություն։